Ako Parşakyan. Հայաստանի Հանրապետության մեծարգու վարչապետ, ագելի պատգամավորներ, կառավարության սիրելի անդամներ. Նախ ուզում եմ մի քանի բառով անդրադառնալ պարոն Խաչատրյանի ունեցած ելույթին, տերմիններին և մեր քաղաքացիներին մի քանի փաստով հիշեցնել, թե ով է իրականում Հայաստանը վերածել արդյունաբերական երկրից բանանային պետության, ինչպես ինքն է ասում, և ով է իրականում քայլեր ձեռնարկում, որպեսզի Հայաստանը դառնա բարձր տեխնոլոգիական, արդյունաբերական, իսկապես արժեք ստեղծող պետություն. Դրա համար ես մի փաստաթղթի մասին եմ ուզում խոսել, որը կոչվում է, պարոն Խաչատրյան, 2001-2003 թվականի պետական գույքի մասնավորեցման մասին ծրագիր, և ստորագրված է Գուշակեք Թեում կողմից Հայաստան Դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանի կողմից։ Ուրեմն այստեղ թվարկված են այն բոլոր գիտահետազոտական ինստիտուտները, արտադրական միավորումները, լեռնամետալուրգիական ընկերությունները, բանկերը, պետական շենքերը, շինությունները, արժեք ստեղծող կազմակերպությունները, արդյունաբերական հսկաները, որոնք կոպեկներով սեփականաշնորվել են։ Ես մի քանի անուն ասեմ, հետո ընդհանուր գնահատականներ կտամ։ Հայաստանի Հանրապետության արդյունաբերության և առևտրի նախարարության գիտության և արդյունաբերության քաղաքականություն, ուրեմն կարծում եմ այն հաստատությունների անունները, որոնք սեփականաշնորվել են, ամենայն հարգանքով սեփականատերերի նկատմամբ նրանք, ովքեր որ իսկապես դրանք ծառայեցրել են իրենց նպատակին, ինչպես օրենքով նախատեսված է, բայց հանրությունը գիտի և բազմահազար 100 հազարի հասնող ինժիներներ կան, որոնք աշխատել են սովետական այդ սովետական Հայաստանի ժամանակ ստեղծված և անկախության տարիներին նաև գործունեություն ծավալած այդ գիտարտադրական միավորումներով, նրանք կարող են վկայել, թե դրանք ինչ վիճակում են, որը ինչի է վերածվել և ինչպես է թալանվել և այլն։ Վանաձորի ավտոմատիկա գիտահետազոտական ինստիտուտ, պաստորեն Վանաձորում մենք ավտոմատիկա գիտահետազոտական ինստիտուտ ենք ունեցել, Երևանի օպտիկա-ֆիզիկական չափումների գիտահետազոտական ինստիտուտ, Ալֆա ՓԲ, Արև ՓԲ, կենսատեխնոլոգիական գիտահետազոտական ինստիտուտ, Պրոգրես փակ բաժնետիրական ընկերություն ԿԱՊԱՆ, էլեկտրամեքենաշինության գիտահետազոտական նախագծակոնստրուկտորական և տեխնոլոգիաների ինստիտուտ, այսինքն մենք կարող ենք ըստ էության էլեկտրական շարժիչների մասին ինդուստրիա ունենալ, եթե այս կոնկրետ գիտահետազոտական ինստիտուտը աշխատեր, Երևանի կաբելային արդյունաբերություն, կայծակ բարձր լարման տեխնիկայի ինստիտուտ, ավտոմատիկայի սարքերի և տարրերի պետական հատուկ կոնստրուկտորական բյուրո փակ բաժնետիրական ընկերություն, կոնդենսատոր գիտարտադրական պետական փակ բաժնետիրական ընկերություն, գյուղատնտեսության մեքենայացման էլեկտրաֆիկացման գիտահետազոտական ինստիտուտ, գիտենք, որ գյուղատնտեսությունը հիմա ոնց ենք մենք ավտոմատացնում, այո, ներվուծված տեխնոլոգիաների միջոցով, որտեղ ինչ որ պետք է ստեղծենք, ախր սեփականաշնորհել եք, ինչ որ կար մեջը թալանել եք, ոնց բա ստեղծենք այդ ավտոմատիկան, եկել եք ասում եք բանանային հանրապետություն, մի խոսեք էլ, ինձ խանգարում եք ելիթի ժամանակ, բանանային հանրապետությունը ոնց է լինում, գիտահետազոտական ինստիտուտը ուտելու միջոցով է լինում, բարիս բուն և փոխաբերական իմաստով, այրոզոլ պետական փակ բաժնետիրական ընկերություն, սարքերի հատուկ կոնստրուկտորական բյուրո, այրոզոլային, պատկերացնում եք Հայաստան տես բաներ աղել, կաբելային արտադրության փակ բաժնետիրական ընկերություն, եվս մեկ կաբելային տեխնոլոգիական սարքավորումներ, Քիմտեխ քիմիա-տեխնոլոգիական գիտահետազոտական ինստիտուտ, լեռնամետալուրգիա ինստիտուտ, այսպես ոնց ինստիտուտ ենք ունեցել, պատկերացնում եք, պարոն Խաչատրյան, ԿԱՊԱՆ-ի ԿԱՊԻ միջոցների գիտահետազոտական ինստիտուտ, հաշվողական տեխնիկայի ինֆորմատիկայի գիտահետազոտական ինստիտուտ, տեղեկատվական համակարգերի հետազոտական կենտրոն, պատկերացնում եք, հիմա Հայաստանում մենք փորձում ենք մի հատ խնդիր դնող գիտահետազոտական ինստիտուտ գտնենք, որ դնի խնդիր, ոնց օրինակ ավտոմատացնել այս կամային գործընթացը, և չենք կարողանում գտնել,
Չեն կարողանում սիրված ձեռք ենք մեկնում, ասենք բանին, ինչ որ այլ պարտնյոր երկրի, ինչ որ նման գիտահատական ինստիտուտի, որ մեր համար տեխնիկական առաջադրանք գրի, կամ որևէ այլ ընկերության, որը ինդուստրիայում գործում է, որ էլի վատ չի, բայց ասում եմ հետևանքը, որ այլ բանանային պետություն ոնց են դառնում, ասում եմ. Էլեկտրատեխնիկա, Վանաձորի լուսատեխնիկ ՓԲ, Կապանի լուսատեխնիկ ՓԲ, ՓԲ, Արմեն Մատոր ՓԲ, Արմեն Մատորի մասին գիտեք, չէ՞, լեգենդներ է հյուսվում, ուրեմն կինո Ռոսիայի հետևը, Այրերատի, հիմի կարծեմ անվանափոխվել է, հետևում մի հատ մեծ գործարան կար, որը հիմա դարձել է ինչ-որ բիզնես կենտրոն, երբ է սեփականաշնորհվել 2001 թվականին, Արմեն Մատորը արտադրում էր էլեկտրական շարժիչներ, որը հիմա աշխարհը գրավում է, պարոն Խաչատրյան, աշխարհն է գրավում, այսինքն այդ գիտելիքն էլ է, չէ՞ կորել, ուր են այդ ինժեներները, չկան, բա ո՞նց լինեին, եթե գործարանը, այդ տերմինը չեմ ուզում օգտարձում, ինչ է արվել, չկա էլ էլի, հայ էլեկտրամեքենա ՓԲ, պատկերացրեք, սենց ՓԲ-ի է եղել, հայ էլեկտրամեքենա ՓԲ առևտրական արտադրական կենտրոն մի հատ էլ, Էլսարկ, որը էլեկտրական սարկ, Ռելե ՓԲ, Ռելեի գործարանը, Մարս ՓԲ, Մարսը գիտեք որնա, մի 10 հեկտար հսկայական արտադրական միավորում է, ինչ արվում, ոչ մի բան, Մարսում, Մարսում ինչ-որ բան արվում է, ինչ-որ մեկը գիտի, ոչ մի բան չի արվում Մարսում, վարձով տարածք են տալիս, տեխնոսարկ բաց բաժնետիրական ընկերություն, Գագարինի լուսատ, Գագարինում լուսատեխնիկ ՓԲ-ը է եղել պաստորեն, Հայկ Աբել, Վանաձորի քվանտ գործարան, Նոյեմբերյանի ելակ, ես հիմա գիտեք, սենց անընդհատ կարամ եւս ես 3 րոպեներ թվարկեմ, ուզում եմ տեղեկացնել մեր քաղաքացիներին, որ այս գիտահետազոտական ինստիտուտների եւ պետական հիմնարկների թիվը գուշակեք 932-ն է, որի մեջ մտնում են պղնձամոլիբդենայինը, Կապանի պղնձամոլիբդենայինը, Ագարակինը, Ալավերդունը, բոլորը, ամբողջ Հայաստանն է մտնում սրա մեջ, այս ամբողջ Հայաստանը 2001-3 թվականին, մենք գիտենք 90-ականներին տենց մութ ժամանակ է արվել, դու մի ասա, 2001 թվականին լույսով է արվել, բա դու կուր էիք այդ ժամանակ, պարոն Խաչատրյան, որ Հայաստանը բանանային պետություն էր դառնում, բա դու կուր էիք, որ հազարավոր հաստոցներ Հայաստանից մետաղի ջարդոնի տեղ դուրս էր գալիս, բա ուր էիք դու այդ ժամ, ես լավ փոքր էի, Ուրեմն շատ լավ հասկանում եմ, պարոն Խաչատրյան, շատ լավ հասկանում եմ, ասում եք, որ արտասահմանյան ընկերությունը ներն են եկել ստեղ գործունեություն ծառայել, պարոն Խաչատրյան, ներեք, ամենայն արգանքով բոլոր արտասահմանյան մեծ կորպորացիաների մասով, որտեղ ես համարում եմ, որ իրենք նաև այստեղ մշակույթ են բերում, կառավարման ներդրում են բերում, վերջի վերջո աշխատատեղեր են բացում, ես միայն աջակցում եմ դրան, բայց հայաստանյան ընկերությունները ով է մսխել, մենք լուրջ եք ասում, այսինքն մեզ եք դուք մեղադրում դրանում, վերցրեք ես ցանկին ծանոթացեք, պարոն Խաչատրյան, տարեք տվեք ձեր առաջնորդին, ասեք ես որ ստորագրում էիր, սիրելի առաջնորդ, ինչ էիր մտածում, որ ես բոլորը պետք է աշխատի, Հայաստանում էլեկտրամատոր պետք է արտադրվի, կաբել պետք է արտադրվի, լեռնա մետալուրգիական գործարանները նորմալ հարկեր պետք է տան, Հայաստանը պետք է ծաղկի, թե պետք է թալանվի ամեն ինչ, վախի չեք սրա հետևից գնացել, 932. Ես ուզում եմ խոսել նաև կառավարության կատարած քայլերի մասին. Գիտեք, սիրելի հայրենակիցներ, արգելի գործընկերներ, տաղանդը գնում է այնտեղ, որտեղ կան ենթակառուցվածքներ, պայմաններ, որտեղ չկա կոռուպցիա, որտեղ կա արդարադատություն. Մարդը, տաղանդավոր մարդը 21-րդ դարի արժեքն է. Հիմա Հայաստան են եկել տասնյակ հազարավոր տաղանդավոր մարդիկ, այդ մարդկանց հետ շփվում ես, քեֆդ բերում ա, կերազեր որևէ երկիր, 5 հոգի տենց մարդ ընդունել, մենք ընդունել ենք տասնյակ հազարավորներ, ինչու ա դա տեղի ունեցել, որովհետև պետությունը կրկնապատկել ա, պատկերացնում եք, գիտության ֆինանսավորումը, դա գիտեք ինչի ա վերածվում, լաբորատորիայի, որտեղ ֆիզիկային ուսումնասիրում, օպտիկային ուսումնասիրում, քիմիային ուսումնասիրում, կրկնապատկել է բարձր տեխնոլոգիաների, ի՞նչն է կրկնապատկել, քառապատկել է ռազմաարդյունաբերության բյուջեն, գիտահետազոտության, այսօր ես թվեր չեմ ուզում հնչեցնել, բայց մեր պաշտպանական կարիքների մի ահռելի մասը այսօր Հայաստանում արտադրվում է, բախի դա չէր արվում, լավ հսկայական գիտահետազոտական ինստիտուտները ունենալով հանդերձ, ինչի համար դա 2000-ականներին չէր արվում,
Քիչ էր արվում։ Որտեվ կամք չունեիք։ Չունեիք այդ կամքը։ Այսօր կամք կա։ Այսօր կառավարությունը պատվով նստել է, ոչ թե պոպուլիստական որոշումներ է կայացնում, թոշակ բան այնտեղ ոնց եք դուք ամեն անգամ ելում, թոշակը ինչու՞ չի բարձրացնում, չնայած դա էլ են բարձրացնում։ Սոցիալական բաները դա էլ են անում։ Եվ շատ պատվով են անում, եւ շատ պատվով են անում։ Բայց նաեւ հսկայական փողադրվում ապագայի մեջ։ Այս գիտության արդյունքները 5 տարի, 7 տարի, 10 տարի հետո էի հայտ գալու։ Ու վաղի հայտ չի գալու, որ մենք գնանք ասենք, ընտրողներ ջան, մեզ ձայն տվեք, չէ։ Չի երևում սա, հասկանում եք։ Հետո է երևալու։ Եվ սա ուղիղ ներդրում է պաշտպանության մեջ, ուղիղ ներդրում է արդյունաբերության մեջ, եւ հարգելի կառավարության անդամներ, ամենայն հարգանքով այս բոլոր ընդունված որոշումների նկատմամբ ես երկու ձեռքով պաշտպանում եմ այն քաղաքականությունը, որը տարվում է եւ որը բնական է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Արշակյան։ Կառավարության անդամից ելույթ կունենա Վահան Քերոբյանը, համեցեք Վահան Քերոբյան։